Օրը շաբաթ է եւ Arm Radio-ի եթերում ես Իրավունք ունեմ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվա ընտրած թեման բնապահպանական է։ Առաջիկա 25 րոպեներին կխոսենք Թեղուտի պղինձ-մոլիբդենային հանքավայրի շահագործման եւ այն խնդիրների, որոնց մասին բարձրաձայնում են բնապահպանները։ Ինչպես են հարցին անդրադառնում պետական մարմինները, ինչ են ասում վալեքսցիները եւ ինչից են դժգոհում բնապահպանները։ Մանրամասները տաղավարում ինձ հյուրն կալած հյուրի միջոցով, բայց նախ միասին լսենք իմ ավանդական սյուժեն նույն խնդրի շուրջ։ Այժմ մի փոքր պատմական ակնարկ. Թեղուտի պղինձ-մոլիբդեն պարունակող հանքը գտնվում է Լոռու մարզում, Ալավերդի քաղաքից 39 կիլոմետր արևելք, Թեղուտ գյուղի մոտ։ Այն հայտնի է 1976 թվականից։ Թեղուտի հանքավայրը Հայաստանում մեծությամբ երկրորդն է քաջարանի պղինձ-մոլիբդենային հանքավայրից հետո։ Համաձայն մասնագետների հաշվարկների, հանքավայրը պարունակում է 1.6 միլիոն տոննայից ավելի պղինձ և 100 000 տոննա մոլիբդեն։ 2005 թվականից հանքավայրը վերահետախուզում և վերագնահատում է Armenian Copper Program ACP ընկերությունը, որը Valex ընկերությունների 12 խմբերից մեկն է։ Գրանցված է Լիխտենշտայնում։ Պարզաբանում է Transparency International հասարակական կազմակերպության հայաստանյան գրասենյակի ղեկավար Սոնա Այվազյանը։ 6 տարի հետո միայն հանրությունը իմացել է, որ այդտեղ հանքավայրը պատրաստվում է շահագործել։ Այս հարցով դեռևս 2010 թվականին Օրհուսի համապատասխանեցման կոմիտեն կայացրել էր որոշում, որտեղ արձանագրել էր հանրության իրազեկման իրավունքի խախտում։ Ներկայացնում է այդ գործով փաստաբան Հայ Կալումյանը։ Հետևաբար մեր կառավարությունից մենք սպասում ենք, ակնկալում ենք տեղի ունեցած խախտումների անհապաղ և արդյունավետ վերացում։ Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանն էլ կոնկրետ քայլեր է ակնկալում հայրենի կառավարությունից դիմելով կոչով։ Հայաստանի Հանրապետության կառավարություն, այն ստանդնած պարտականությունները, որը պարտադիր են քո համար, դու պարտավոր ես իրականացնել։ Եթե ոչ, ապա հանրությունը արդեն ինքն է փաստորեն դիմելու ինքնապաշտպանության և իրացնելու իր իրավունքը։ Նույն խնդրին բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը արձագանքում է այսպես. Թեղուտի հետ կապված նախ եւ առաջ ասեմ, որ այս ընթացակարգերը այնինչ որ մինչեւ այսօր տեղի ունեցել, բնականաբար դա տեղի ունեցել օրենքի շրջանակներում եւ եթե դուք նկատում եք նաեւ Օրհուսի կոնվենցիան, ասեմ ձեզ, որ Օրհուսի կոնվենցիայով տարբեր առաջարկություններ են եղել մեզ, մասնավորապես հիմնական խնդիրը վերաբերվել է օրենսդրական բարեփոխումներին, եւ այդ բարեփոխումներին մենք ձեռնմուխ ենք եղել, ինչպես գիտեք, անցյալ տարի ընդունվել է ընդերքի օրենսգիրքը։ Նշենք, որ հանքավայրը Հայաստանի Հանրապետության կառավարությունը 25 տարի ժամկետով շահագործման է հանձնել Armenian Copper Program ընկերությանը։ Առաջին փուլում նախատեսվում է տարեկան 7 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանում եւ վերամշակում։ Ծրագրով նախատեսվում է շուրջ 200 միլիոն ամերիկյան դոլարի ներդրում։ Այդուհանդերձ Թեղուտի պղինձ-մոլիբդենային հանքավայրի շահագործումը բուրըն բնապահպանական ու հանրային դիմադրության է հանդիպում։ Բնապահպանական կազմակերպությունները նշում են, որ հանքավայրի շահագործումը նոր փոխանցարի ստեղծում է ենթադրում։ Մինչդեռ հանքավայրը շահագործող Valex Group-ը վստահեցնում է, որ Թեղուտի ծրագիրը նախադեպը չունեցող տնտեսական նախագիծ է Հայաստանի նորագույն պատմության մեջ, որ այն անհրաժեշտ է մեր պետության տնտեսության զարգացման համար։ Բնապահպաններ, կառավարություն, Valex Group, Երակողմ բանավեճը տևական ժամանակ է չի կորցնում մարդիականությունը։ Հայաստանի ամենախոշոր հանքարդյունաբերական խումբը վկայակոչում է իր ձեռքբերումները վերջին տասնամյակում, նշելով, որ միայն անցյալ տարի խմբի 12 ընկերությունների արտահանումը կազմել է 120 միլիոն դոլար։ Մոտ 3000 աշխատատեղ ենք ստեղծել, ունենք հանքափորներ, որ ամսական անգամ 2000 դոլարի չափով աշխատավարձ են ստանում, իսկ միջին աշխատավարձը մեր ընկերություններում 200 000 դրամ է։ Սոցիալական վիճակը Լոռու մարզում հանքերի հարակից հատվածներում զգալի փոխվել է, խոպանչի ները վերադառնում են իրենց գյուղերը, երեխաների թիվն է ավելանում, նշում է Valex խմբի նախագահ Վալերի Մեջլումյանը։ Сначала нужно иметь необходимое количество меди в концентрате. Это случится, если вы наш листок прочитали так же внимательно, как изучаете экологические проблемы, то легко заметить, что здесь намечается 20-кратное увеличение меди нашей компании в ближайшие 4 года. Ինչ վերաբերում է բնապահպանական խնդիրներին, ապա ըստ խմբի փոխնախագահ Արթուր Մկրտումյանի, շնորհիվ ներկրված նորագույն տեխնոլոգիաների, որոնք տեղադրվում են փոչամբարների հատակում, զրոյական է դառնում դեպի գրունտային հողեր վնասակար նյութերի թափանցման վտանգը։ Եթե Թեղուտի պղինձ-մոլիբդենային գործարանը նի հիմնման ծրագիրը էկոլոգիական տեսակետից որևէ վտանգ չի ներկայացնում, ապա ինչու՞ է բնապահպանների բողոքը
Արմ ռադիոյի հարցին պատասխանեց Վալեքս խմբի փոխնախագահ Գագիկ Արզումանյանը։ Ես համոզված հայտարարում եմ, որ Թեղուտի հանքավարի շահագործման ծրագիրը հանդիսանում է նորանկախ Հայաստանում բնապահպանական ամենաբարձր պատասխանատվությամբ իրականացվող ծրագիրը։ Պարզապես, քանի որ նրա բնապահպանական ազդեցությունը ևս աննախադեպ է Հայաստանի համար, դրանով է թերևս պայմանավորված այն ուշադրությունը, որը ծրագիրը ստանում է, այնուամենայնիվ դրանից ծրագիրը միայն շահում է։ Բնապահպաններն իրենց հերթին ահազանգում են, որ նախագիծը շրջակա միջավայրի վրա ազդեցության լուրջ մարտահրավերներ է նետում, մասնավորապես, ըստ Transparency International հասարակական կազմակերպության նախագահ Սոնա Այվազյանի, փորձաքննության ժամանակ արդեն կատարվել է թերացում։ Փորձաքննությունը իրականացվել է ընդհանրապես 8 տարվա համար, երբ որ ընդհանրապես հանքը բացվում է, այսինքն իրական այդ ախտոտման հիմնական ծավալները լինելու են բնականաբար դրանից հետո, եւ դրա համար փորձաքննություն փաստորեն չի իրականացվել։ Ծրագրով նախատեսվում է հատել 357 հեկտար անտառ, ինչը բազմաթիվ բնապահպանների գնահատականներով ավելի քան վտանգավոր է բնապահպանական հետևանքների տեսանկյունից։ Ինչ վերաբերում է անտառհատմանը, ապա Վալեքսի ներկայացուցիչը որպես օրինակ բերեց Եվրոպայի սրտում հիմնված մի գործարանի պատմություն, որի պարագայում հատվել էր մի ողջ անտառ, սակայն մասնավոր ընկերությունը որևէ պարտավորություն չէր ստանձնել կատարել անտառ վերականգնման աշխատանքներ։ Պարզվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ևս նախատեսված չէ նման կետ, սակայն Վալեքսն այդուհանդերձ պարտավորվել է կատարել անտառ վերականգնման աշխատանքներ 714 հեկտարի չափով։ Մեր իսկ նախաձեռնությամբ կառավարության որոշմամբ ամրագրվել է պահանջ, որպեսզի անտառահատմանը զուգահեռ մենք կրկնակի ծավալով անտառապատման աշխատանքներ իրականացնենք։ Սակայն այս ծրագրերը ևս չեն գոհացնում բնապահպաններին, որոնք պնդում են, որ մինչև ծառերը մեծանան, այդ տարածաշրջանի անտառներում բնակվող հազվագյուտ, կարմիր գրքում գրանցված կենդանիները եւ ողջ էկոհամակարգը կոչնչանա։ Ինչևէ, Թեղուտի հանքավայրի շահագործման հետ կապված որևէ խնդիր չի տեսնում նաև էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանը։ Թեղուտի մասով ասեմ, որ կա բնապահպանական էքսպերտիզա, որը դրական եզրակացություն է տվել Թեղուտի շահագործմանը։ Մենք այստեղ անելիք չունենք։ Եվրոպայի սրտում այսօր քարածուխ է արձանվում, Եվրոպայի սրտում այսօր չգիտեմ ինչ է, նավ թե վերանշակվում, Եյնայի հենց սրտում։ Կախված է նրանից, թե ինչպիսի պահանջներ կտնենք եւ ինչպես թույլ կտանք, որ շահագործեն։ Եթե այնպես շահագործեն, որ որևիցե խնդիր չառաջացնի, իմ կարծիքով որևիցե պրոբլեմ չի լինի։ Բայց մյուս կողմից դնել, որ հանքակցությունաբերություն ընդհանրապես չանար, որովհետեւ Հայաստանում դա արտոնտեսության կարևորագույն ճյուղերից մեկ, որը տարիներ դարեր եկել է եւ կշարունակվի։ Այժմ այս եւ այլ խնդիրների շուրջ իր դիտարկումները կներկայացնի ես իրավունք ունեմ հաղորդման իմ այսօրվա հյուրը։ Արմ ռադիոյի տաղավարում այսօր հյուրն կարել ենք Հակոբ Սանասարյանին, Հայաստանի կանաչների միության նախագահին։ Պարոն Սանասարյան, այսօր մեր զրույցը ծավալելու ենք Թեղուտի հանքավայրի շահագործման շուրջ, առաջացած խնդիրների, հանրային հնչեղության մասով։ Այ մենք արդեն իսկ լսեցինք ռեպորտաժը, էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարի խոսքներ հնչում էր նաեւ բնապահպանության նախարարի խոսքը եւ նաեւ Վալեքս գրուպի ներկայացուցիչների պարզաբանումները։ Ի վերջո, բնապահպանների բողոք բնապահպանների բերած արգումենտները որքանով են հիմնավոր։ Ի վերջո բնապահպանները նշում են, որ մեր խնդիրը մեծ իմաստով շահագործող ընկերության հետ չէ, այլ մեր կառավարության։ Լիովին համաձայն են բնապահպանների հետ, քանի որ այստեղ Վալեքս խումբը դա որպես արտաբերական ձեռնարկության, ասենք, տեր իրականացնող։ Բայց իհարկե այդ հնարավորությունը տալիս է Հայաստանի կառավարությունը, ցավոք մեր բոլոր խնդիրներում կառավարությունը կարծես թե դուրս է մնում տեսադաշտից եւ հիմնական նետը ուղղվում է Վալեքս խմբի դեմ, որը արդարացի չի, բայց կարող եմ ասել Վալեքս խմբի թերությունների մասին։ Նախագիծը ներկայացրել են բազմաթիվ թերություններով։ Առաջին թերությունը, եթե նրանք ասում են, որ 25 տարի պետքա շահագործվի գործարանը, ընդամենը 8 տարվա նախագիծ են ներկայացրել փորձաքննության։ Այո, իսկ ինչ վերաբերում է անտառներին, բուսակենդանական աշխարհին, ջրային համակարգերին, ջրագոյացման եւ ջրամատակարարման համակարգերին, հողերին, անտառներին հասած վնասը հաշվարկել են ընդամենը 8 տարվա համար։ Սա, կարծում եմ, Հայաստանի Հանրապետության պատմության մեջ դրանով սկսվում է նոր դարաշրջան, որով նրանք փաստորեն արհամարում են օրենքը, քանի որ օրենքով այսպես է. Եթե դուք տնտեսական գործունեություն եք ծավալելու, եթե դուք անգամ
150-200 տարի պետք է անեք, դուք պետք է ամբողջ ծրագիրը ներկասնեք։ Երկրորդը նաե, իհարկե սա Վալեքսին չի վերաբերում, այլ բնապահպանության նախարարությանը, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքների 77 հոդվածներ են խախտվում այս ծրագիրը իրականացնելու։ Սկսած անտարային օրենսգրքից, հողային օրենսգրքից, նախագծում և շմագում ծայր աշճան ցածր է գնահատված հողի արժեքը։ Բայց հանքում յուրաքանչյուր 1 քառակուսի մետր անտարային հողի ոչնչացումը, քանի որ այդ տարածքում առաջանում է մոտավորապես 600 մետր խորությամբ խորոչ, գնահատված է ընդամենը 2.8 տասնորդական դրամ։ Արհեստական լիճ են կառուցելու, այնտեղ անտարային խիտ, այսպես անտարածած տարածք է, ամբողջ այդ տարածքի 1 քառակուսի մետրը, յուրաքանչյուր քառակուսի մետրը, գնահատված է ընդհանրապես 0.8 տասնորդական դրամ, որտեղ պետք է լցվի մակաշերտի ապարները և դատարկ ապարները, որոնց մասին, եթե ժամանակ լինի, ես կասեմ, որ դրանք խիստ վտանգավոր նյութեր են, դատարկ ապարները, Պոչամբարի տակ մնացած հողը ընդամենը 21-22 դրամ է գնահատված։ Այսինքն այս գնահատականները տրված են այնպիսի տարածքների համար, որոնք այսօր անտարածածկ են, բարեբեր, պտղատու այգիներով լեցուն, նաև շնող և թեղուտ գյուղացիների համար այնտեղ կան հատուկ մշակվող տարածքներ, որպեսզի դուք պատկերացնեք, թե մենք ինչպիսի տարածքներ են կորցնելու Պոչանքների և դատարկ ապարների կամ մնացած թափոների տակ, իմացեք, որ ըստ նախագծի և ըստ շմագի շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման, միայն խնձորիններից 53,330 խնձորինի է մեռնելու։ Ամբողջ կենդանական աշխարհին հաստրած վնասը համարվում է 175,000 դրամ։ Դուք պատկերացնեք, այսինքն շնող գետը իր 3 վտակներով այստեղ լցվելու են ուրեմն թափոններ։ Շնողը դա հանդիսանում էր շնող և թեղուտ գյուղերի համար ворոգող և խմելուչուր մատակարարող աղբյուր։ Այժմ այնտեղ կլինեն ծանր մետաղներ, ոչ միայն խմել չի կարելի այդ ջուրը, անգամ այգիները ворոգել հնարավոր չէ։ Նշեմ, որ Վալեքս գրուպի ներկայացուցիչը, փոխնախագահ մասնավորապես պարոն Արզումանյանը նշում էր, որ դա պետք է լինի փակ և պոչամբարի տակ պետք է լինի հատուկ ցելոֆաննե նյութ, որը բացառում է արտանետումների հոսքը դեպի գրունտային հողեր, հետևաբար և ջրային միջավայր, ինչ կասեք այս առումով։ Իրենք ասում են, որ լավ տեխնոլոգիաներ ենք ներկրում, ով որ հանքարդնաբերության օբյեկտների հետ ծանոթ է, և ովքեր որ ծանոթ չեն, թող շրջակային Հայաստանում թե ինչ է կատարվում, միաժամանակ գնահատեն, արդյոք հնարավոր է, որ այդտեղ շրջակա միջավայր չմտնի աղտոտի շնույթեր։ Եվ դա մեկուսացնել, դա անհնար է։ Մյուս կողմից Վալեքս գրուպը այժմ շահագործում է դրմբոնը, գնացեք և նրա պոչամբարը նայեք, տեսեք արդյոք նա մեկուսացնում է այդ հատակը, ոչ, ես եղել եմ այնտեղ, պոչանքը ուղիղ լսվում է հենց կանաչ տարածքի վրա, որտեղ ծառերը հատել են, անգամ կոճղերը չեն հանել, որ արմատներով չիջնի, և այդ ամեն ինչը արվում է միայն մի պարզ պատճառով, քանի որ Հայաստանի Հանրապետությունում առայժմ հանքարդնաբերության ոլորտը անկառավարելի է, ամբողջովին իրավունք է տրված հանքահանողներին պետական հարկեր չմուծել։ Սովետական միության օրոք դուք երիտասարդներդ չեք հիշի, ծնված չեք, այդ ժամանակ խոսում էր ընդամենը 2 ոսկու հանքավայրի մասին, դրանցից մեկը Սոտկի հանքավայրն էր, մյուսը Մեղրաձորի։ Հանքարդնահանողները հարկեր չեն մուծում, չեն վճարում թափոների համար, նրանց համար անգամ 1 գրամ, ուրեմն ոսկին 1 տոննայում դառնում է խիստ շահութաբեր։ Ես ձեզ մի օրինակ պետք է բերեմ, ուրեմն թեղուտը նույնպես ոչ շահութաբեր, ոչ շահագործելու հանքավայրեր համարում սովետական միությանի օրոք։ Վալեքս գրուպը, որպեսի շահագործեր և օրենքին ենթարկվեր, եթե այդ օրենքը լիներ իհարկե, պետք է պետական գանձարան մուծեր մոտարպես 25 միլիարդ դոլար միայն 2 թափոնների համար, նրան արտոնված է մուծել 0 դրամ։ Այստեղ ես չէի ուզենա իմ մեղքը բարդել Վալեքս գրուպի վրա, քանի որ Վալեքս գրուպը այն բազմաթիվ և բազմաթիվ
ուրեմն կազմակերպություններից է, որը Հայաստանի Հանրապետությունում հանքարդյունաբերությունն է իրականացնում։ Այսինքն այստեղ հիմնական մեղավորները օրենքներ կազմողները եւ օրենքներ ընդունողներն են։ Եթե Հայաստանի Հանրապետության նախագահը գիտակցի ու նրան իրական տեղեկություն տան, թե Հայաստանում ինչ է կատարվում, նա անպայման կկասեցնի ուրեմն օրենքների այս համակարգը եւ կարգ ու կանոն կսահմանի։ Որտեղ է կառավարության մեղքը։ Կառավարությունը հանքավայրերը շահագործելու թույլտվությունը տալիս այնպիսի վայրերում, որտեղ տնտեսության համար ձեռնտու չի Հայաստանի Հանրապետության, այսինքն վնասները ավելի մեծ են, քան օգուտները։ Միաժամանակ նրանք փույլ են տալիս անտարածաս տարածներում իրականացել հանքարդյունաբերություն, որը ընդհանրապես հայոց պատմության մեջ, իհարկե առանցին վնասներ եղել է անտառներին, բայց սա առաջի դեպքն է, որ այսպիսի կտրուկ և ծավալին գործողություններ։ Մյուս կողմից, մենք պետք է իմանանք, այն օրենքները, որոնք ընդունում է ազգային ժողովը, դրանք ներկայացնում է կառավարությունը։ Այսինքն կարող ենք ասել, որ այստեղ կա փոխ համաձայնեցված գործունեություն։ Այստեղ կառավարության մեղքը սա է։ Բնապահպանության նախարարը Արամ Հարությունյանը վերջերս նշեց, որ Օրհուսի համապատասխանեցման կոմիտեի որոշումից հետո իրենք բարեփոխում են օրենսդրական դաշտը, ընդերքի մասին օրինագիծը, շմապը, հա, ինչ կասեք այս առումով, դրան գործում քայլեր են ստացել։ Մտածում եմ, որ հավատում եմ բնապահպանության նախարարությունը, ի վերջո նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ազգությամբ հայ, բարոյական չէր լինի նրան չհավատալ և նրան չաջակցել այս հարցում, բայց նաև պետք է նաև իմանանք, արդյոք նա կկարողանա Հանրապետության նախագահին և վարչապետին համոզել, որ այդ օրենքները պետք է փոխվեն, եթե անգամ վարչապետը և նախագահը դժվար համոզվեն դրանում, և եթե անգամ նա կորցնի իր պաշտոնը այդ պայքարում։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարարը Արմեն Մովսիսյանը վերջին ասուլիսի ժամանակ նշեց, որ հանքարդյունաբերությունը եղել է, կա և պետք է մնա Հայաստանի տնտեսության զարգացման գերակա ճյուղ, որ հորթային տարիներին ևս հանքերը շահագործվել են, ունենք անգամ 47 թվականի լիցենզիա, ունենք 88 թվականի լիցենզիա, ինքը այդտեղ որևէ իրավախախտում չէր տեսնում և ասում էր, որ իրավահաջորդության սկզբունքով այդ լիցենզիաները գալիս են, հարցը միայն, որ պահպանվեն տեխնոլոգիաները, արդյոք 88 թվականի կամ 47 թվականի լիցենզիայում կարող են նախանշված լինել այն տեխնոլոգիաները, ի վերջո գիտությունը զարգանում է, զարգացում է ապրում, ինչ եք տեսնում այս առումով, ինքը խնդիր չէր տեսնում, եթե տեխնոլոգիաները պահպանվեն։ Ուրեմն ես կարծում եմ, կամ էներգետիկայի նախարարը խնդիրը այնքան խորությամբ նայում, որ չի տեսնում ամենակարևորները, պարոն Մովսեսյանը, թող հանքարդյունաբերությունը տեղափոխի սրանից 30-40 տարի, ինչպես որ եղել է։ Ինչպես եղավ, որ հայտնվեցին տասնյակ ոսկու հանքավայրեր։ Միայն ոսկու մասին եմ խոսում։ Ինչպես հանքավայրերը շատացան միայն այն պատճառով, որ երկրում օրենքները խայտառակ վիճակում են, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության շահերը, հայ ժողովրդի շահերը և միայն շահեկան են առանցին մարդկանց, ընտանիքների։ Հարկային դաշտի հետ կապված դուք նշեցիք, որ պոնչամբարների համար հարկեր չեն գանձվում, դա օրենքի շրջանակներում է տեղի ունենում։ Բնապահպանական, նախ թափոնների մասին օրենքում համված է հանքարդյունաբերության թափոնները որպես թափոն, այնտեղ գրված է, որ այդ մասին խոսվի մեկ այլ օրենքում, բայց մեկ այլ օրենքում և օրենքներում այդ մասին ընդհանրապես խոսք չկա։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունում ընդունվեց, այսինքն ներկայացվեց ընդերքի նոր օրենսգիրքը, որը դժբախտաբար ողբերգորեն հաստատվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից, այնտեղ սկզբից հանքարդյունաբերության թափոնները ծածկագրված էին լցակույտեր անվան տակ։ Երբ որ այդ խնդիրը բացահայտվեց և ներկայացվեց Հանրապետության վարչապետին, վարչապետը զայրացավ և ասեց, որ ուրեմն պետք է նորից այս նախագիծը վերանայվի։ Վերանայելուց հետո բերվեց ավելի դաժան նախագիծ։ Արդեն հանքարդյունաբերության թափոնները, օրինակ Պոչանքը, արդեն համարվեց, որ այդ մանրացած, փոշի դարձած հանքաքարերը, որոնք միլիոնավոր տարիներ պահպանելու համար պետությունը պետք է անընդհատ և անընդհատ ֆինանսեր ծախսի, սա համարվեց որպես
նվեր Հայաստանի Հանրապետությանն է, հանք արտոնաբերողների կողմից։ Այն, որ այսօր երեխաների ծնունդի համար խրախուսում միջոցներ, սա շատ դրական բան է, բայց որ սրա մեջ կա խիստ կեղծավորություն, դա շատ ակնհայտ է, քանի որ այդ երեխաների կյանքի համար բոլոր հեմարաները ոչնչանում են, քանի որ եթե Հայաստանը ամբողջովին հանքավայրը շահագործվեն և յուրաքանչյուր հանքավայրին կից, ոնց որ արդեն հիմա ընդունվել է, յուրաքանչյուր հանքավայրինքից պետք է լինի պոչամբար, իսկ յուրաքանչյուր պոչամբարից անպայման շրջակա միջավայր տարածվում են այդ ծանր մետաները, ուրեմն 10, 100, 1000 տարի հետո դրանք տարածվելու են, իսկ ինքներդ գիտեք, որ այդ ծանր մետաղները շրջակա միջավայրում լցվելուց հետո նրանք հավերժորեն պահպանում են իրենց հատկությունը, նշանակում են Հայաստանում հետագա տարիներին ոչ կլինի արոտավայրեր, կլինեն արոտավայրեր առանցին կտորներ, բայց այնտեղ անասուններ առանցեցնել չի կարելի, քանի որ աղտոտված կլինեն, այգիներից պտուղներ չի կարելի հավաքել, ջրային ամբողջ համակարգը, որ Հայաստանը հավանաբար աշխարհի ամենահզոր երկրներից մեկն է, իր փոքր տարածքով այդպիսի ջրային մաքուր ջուր ունենալով, այդտեղի ջրերը ամբողջովին կախտոտվեն։ Իմիջիալոց պետք է ցես մի բան ասեմ, այստեղ չգիտեմ Թեղուտից շեղվելով, օրինակ վերջերս ես նայեցի հանքավանի պղինձ-մոլիբդենային հանքավայրը, նա որ հանքավայրը շահագործվելու է, արդեն նախագիծը պատրաստ է, հենց ջրաբանական միակ արքելոցի հարևանությամբ։ Պարոն Սանասարյան, այ խոսեցինք բնակչությունից, աղքատություն և այլն։ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանը իր վերջին ասուլիսում նշեց, որ սոցիալական վիճակը բավականին լավացել է, և մարդիկ վերադառնում են խոպաններից իրենց բնակավայրեր, ավելացել է նաև ծնունդների քանակը, որ մարդիկ ստանում են գումար, մարդիկ աշխատատեղեր ունեն, մոտ 3000 աշխատատեղ է ինքը հիմնել, ինչ կասեք այս առումով։ Դե ես ես ասեմ, ըստ նախագծի, օգուտները ո՞րն են ըստ ձեզ։ Ըստ շմագի, շրջակա միջավայրի քննահատման, այնտեղ գրված է, որ առաջի փուլում 3.5 տարվում, որտեղ պետք է կառուցվեն այդ արտադրական ձեռնարկությունները, պետք է աշխատեն 1100 մարդ, իսկ երկրորդում 9000, մոտ 25 տարում, և ընդունենք, որ իրոք, որ մարդիկ, որոնք գնում են արտագնա աշխատանքի, վերադառնում են, բայց նաև դուք պետք է հեռու գնաք, 25 տարի հետո, երբ որ հանքավայրի շահագործումը կավարտվի, այդ արտագնա գնացողները, որ մնացել են այստեղ, նրանք հետագայում աշնաբար պետք է իրենց ընտանիքի ճամպրուկները հավաքեն և լքեն շնող և Թեղուտ և Հարակից գյուղերից։ Այստեղ իհարկե ժամանակավոր աշխատատեղերի ստեղծումը ակնհայտ է, բայց այն, որ այդ աշխատատեղերը ոչնչացնում են գյուղատնտեսական, երկրագործական աշխատատեղեր, անտառների մասին խոսք գնաց, իրենք նշում են, որ անտառ վերականգնման աշխատանքներ են կատարելու և սա աննախադեպ է, երբ մասնավոր ընկերությունը պարտավորվում է կատարել անտառ վերականգնման աշխատանքներ, քանի որ մեր օրենսդրությամբ որևէ կետում նախանշված չէ, որ դու պետք է կատարես անտառ վերականգնման աշխատանքներ, իրենք այդպես բարի կամքի դրսևորում իբրև պարտավորվել են կատարել այդ աշխատանքները և դիմել են հատուկ կառավարություն, անգամ օրինակ բերվեց, որ եվրոպական երկրներից մեկում, երբ հանք պետք է շահագործվեր, այնտեղ հատվել է անտառ, սակայն և որևէ անտառ վերականգնման աշխատանք տեղի չի ունեցել։ Այս պարագայում Հայաստանի հետ կապված, հա, ինչպես կարող եք բնութագրել այս իրավիճակը անտառի մասով, վնասը և օգուտը։ Նախ անտառում նրանք թող ցույց տան այն տարածքները, որ այդ տարածքում պետք է տնգեն։ Եթե այնտեղ 1.5 միլիոն հատ մատաղատի ծառեր կային, ըստ իրենց նախագծի, վերջի անգամ, երբ որ դեկտեմբեր ամսին մենք եղանք, տեխնիկան, այդ հզոր տեխնիկան խփում և այդ ծառերը հանում և մակաշերտի, ուրեմն, հետ տանում, լցնում է գետերի կիրճերը։ Իսկ դուք ունեք նման տեղեկատվություն, որ եվրոպական երկրներին։ Ներողություն, գիտեք ինչ կա, եկեք մոռանանք եվրոպական երկրների այդ հեքիաթը։ Օրինակ Ամերիկայում ես 8 թվին այնտեղ եղա, այնտեղ հանքեր կա, ասում եմ, վերցրեք, շահագործեք, բայց նախնական տեսքով բնական համակարգի, լանդշաֆտների և այլնի վերականգնած բերեք։ Եվ նրանք տեսնում են, եթե ասենք 10 միլիարդ դոլարի եկամուտ է լինում, պարզվում է, որ 30 միլիարդ դոլարի պետք է ծախսանեն, որ նախնական տեսքին մոտավորապես մի տեսք բերեն։ Օգուտ, դուք որպես բնապահպան, տեսնում եք Թեղուտի ծրագրի մեջ,
լրիվ պետական պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, էկոլոգիա փառը չօգտագործելով, եթե օգուտ վնասները ասենք, մոտավորապես մի քանի տրիլիոնի վնաս, մի քանի դրամ մեկը պետք է դնի իր կրպանը, այդ չափի է, միայն Թեղուտի հարցում։ Իսկ որպես լուծում, ինչ եք տեսնում, եվ որպես ինչ եք առաջարկում։ Տեսեք, ես եղա այնտեղ, ավերվել է Թեղուտի այդ անտարային տարածքի մի հսկա տարածք, բայց ես նորից պետք է կրկնեմ, որ եթե ես կամ օրգանիզմ, իմ ճկույթը մաշկը ճակել է, կտրել եմ դանակով, և դա հեշտ կվերականգնվի։ Այսինքն այդ ավերածությունները, որոնք խոշորեն, եթե համեմատենք հետագա անլուծելի խնդիրներին, պոչանքին և մակաշերտի ապարներին և այդ ամբողջ համակարգի ոչնչացմանը, դա անգամ 0.1%-ը չի լինի։ Այժմ պետք է Հայաստանի Հանրապետության նախագահը դրսևորի կամք, քաղաքական կամք և վստահին, որ դա կանի, և պետք է հրաժարվի այս նախագծից, Թեղուտի, և հանքարդնաբերությունը կարճ ժամանակամիջոցում կասեցնի գործնեությունը, ոչ թե ընդհանրապես հանքարդնաբերությունը վերացնելու, այլ որպեսի բերի հարկային դաշտ և հարկային դաշտով սկսի գործել ամբողջ հանքարդնաբերությունը, լուծումը սա պետք է համարվի։ Շնորհակալ եմ պարոն Սանասարյան հետաքրքիր զրույցի համար, և ես միշտ իմ ռադիո լսողին կոչով եմ դիմում, մի մոռացեք տեր կանգնել ձեր սեփական իրավունքներին։ Արմ ռադիոյի եթերում ավարտվեց «Ես իրավունք ունեմ» հաղորդաշարի ևս մեկ թողարկում։ Ստուդիայում աշխատեցին հնչյունային ռեժիսոր Վարդան Հարությունյանը և ես հաղորդման հեղինակ և վարող Զարուհի Մեջլումյանը։ Հաղորդման ձայնագրությունը կարող եք գտնել նաև YouTube կայքում հավաքելով «Ես իրավունք ունեմ» բառերը։